Ինչու Սամվել Կարապետյանի կալանավորումից 4,5 ամիս անց նրա գործը դեռ դատարան չի ուղարկվել։ Նրա գործը դատարան ոչ էլ կուղարկվի, մինչև իրանման մի 20 հոգի ընդելնեն, եթե ոչ ավելի, ընտրություններն էլ կանցնի կպրծնի, էլի մարդիկ խաբար չեն ելնի։ Ինչի մենակ Սամվել Կարապետյանն է, չնայած նա արժանի տղա է, միշտ էլ ասել եմ, իրանից բացի այնքան մարդ կա, որ բայց էդի հլա ոչինչ, հլա դուք տեսեք հիմա ինչ ա լինելու, հեսա այնքան են լցնելու այդ բանտերը, այնքան են լցնելու, որ էլ տենակ մարդ չկա։ Կամ էլ դուք ոնց էիք ուզում, կամ էլ այդ որ դատավորը կարա չլսի մեր շատ հարգարժան վարչապետին, որ կարա չլսի։ Գիտեք ոնց, Սամվել Կարապետյանը երևի նա ոչ մի բան իմար այնտեղ, ոչ մի բան իմար, երևի նա շատ էր, չնայած ես չէի ասի, որ նա խանգարում էր, իրենց կարծիքով նա շատ էր խանգարում։ Հավատացեք, որ բայց իսկականից Սամվել Կարապետյանը մեղք ա, որտեղ իսկականից ոչ մի բան իմար ա նա։ Ինչ իմար, ոնց որ մի անգամ ասեց, մենք էլ մեր ձևով, հա, ինչ անենք, ես էլ մեր ձևով, մեկը չի կարելի։